սարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել եմ Քիզմիլյան բժշկական կենտրոնի ռեանիմատոլոգ, առողջապահության ազգային ինստիտուտի ռեանիմատոլոգիայի ամբիոնի ասիստենտ Գանե Հովանեսյան։ Բարև ձեզ, բժշկուհի, շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Բժշկուհի, դուք բացի ռեանիմատոլոգ եք, նաև մասնագիտությամբ անեսթեզիոլոգ եք, վիրահատության ժամանակ այն կարևորագույն այսպես բարդագույն խնդիրը ձեր առաջ է դրված, հաշվի առնելով, որ դուք եք իրականացնում ազգայացումը և ցանկացած, իսկ ազգայացումը ամենակարևորն է, որովհետև վիրահատության ընթացքում, եթե հիվանդը հանկարծ արտանա, կարող է ամբողջ վիրահատության ընթացքը խարխլվել։ Կխնդրեի խոսեինք էպիդուրալ ազգայացման մասին, այսօր էպիդուրալ ազգայացումից օգտվում են շատ-շատերը, մասնավորապես շատ հաճախ օգտվում են հղի կանայք ծնդաբերության ընթացքում, սա թեև ինքը անվտանգ այսպես մեթոդ է, սակայն այնուամենայնիվ կան որոշակի մտահոգություններ, որ էպիդուրալ ազգայացումից հետո մասնավորապես պտղի վրա է անդրադառնում, կխնդրեի ձեր դիտարկումը որպես մասնակետ։ Ասեմ, որ ես Իզմիրյան բժշկական կենտրոնի ռեանիմատոլոգն եմ և հիմնականում զբաղվում եմ հիվաններով, հիվանների հետ վիրահատական ընթացքում։ Ինտենսիվ թերապիա հիմնականում բոլոր վիրահատական միջամտություններից հետո և հետևապես և անեսթեզիաներից հետո հիվանդները ընդունվում են ինտենսիվ թերապիա և այնտեղ իրականացնում ենք մոնիտորինգ մոտակա ժամերին և համոզվելուց հետո, որ ամեն ինչ կարգին է, շնչառության, արյան շրջանառության հետ խնդիրներ մենք չունենք, տեղափոխում ենք արդեն պրոֆիլային բաժանմունքներ, իսկ այն հիվանդները, ովքեր որ պետք է մնան բուժումը շարունակելու կամ մոնիտորինգը հսկողությունը շարունակելու համար պետք է մնան ինտենսիվ թերապիայում, ապա հետագայում զբաղվում ենք այդ հիվանդներով։ Ինչ վերաբերվում է էպիդուրալ անեսթեզիային, որպես անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգ իհարկե կարող եմ ներկայացնել, ինչ է էպիդուրալ անեսթեզիան, երբ է այն ցուցված, երբ է հակացուցված և ու ինչպիսի բարդություններ կարող են էպիդուրալ անեսթեզիայի ժամանակ կամ դրանից հետո կարող են զարգանալ։ Ուրեմն էպիդուրալ անեսթեզիան դա տեղային անեսթեզիայի մեթոդներից մեկն է, այն կոչում ենք նաև կենտրոնական, որովհետև հիմնականում ողնուղեղի վրա ազդելով ենք մենք ստանում անեսթեզիայի էֆեկտը։ Ներկայումս շատ հաճախակի էպիդուրալ անեսթեզիան միայն առանձին չի օգտագործում, այլ հաճախակի օգտագործվում է նաև կոմբինացված անեսթեզիայի ժամանակ, այսինքն մենք համակցում ենք նարկոզը, այսինքն ընդհանուր անեսթեզիան էպիդուրալ անեսթեզիայի հետ, դա մեզ մի քանի առավելություններ է տալիս է ցավազրկման ուժգնություն, այսինքն մենք նաև նարկոտիկ անեսթետիկների օգտագործումն է ավելի քչանում, քանի որ էպիդուրալ ուրեմն անեսթեզիայի ժամանակ մենք օգտագործում ենք բավականին բարակ կատետրներ, որոնք կարող ենք մենք երկարատև թողնել էպիդուրալ տարածության մեջ, ցավազրկող այդ տեղային անեսթետիկները անընդհատ ներմուծելով կամ որոշակի հաշվարկով ժամանակ առ ժամանակ ներմուծելով մենք կարող ենք երկարացնել անեսթեզիան այնքան, ինչքան որ մեզ անհրաժեշտ է։ Բացի դրանից, քանի որ կատետրը մենք թողնում ենք մի քանի օր մինչև անգամ կարող ենք թողնել հետ վիրահատական ցավազրկումը ապահովելու համար,
Դա առավելությունը այն է, որ հետվիրահատական ընթացքում մենք խուսափում ենք նարկոտիկ անալգետիկների օգտագործումը, որը որ իր բարդությունները ունի սրտխառնոց, շնչառական կենտրոնի վրա, հատկապես ծանր և մեծ խորոչային վիրահատություններից հետո պահանջվող ստացոնարում մնալու երկարատևությունը, այսինքն էպիդուրալ անեսթեզիան մեզ բավականին մեծ առավելություններ է տալիս։ Իսկ ինչ հետևանքներ է դառնում։ Եկեք ցուցումների մասին խոսենք։ Էպիդուրալ անեսթեզիան ցուցված է հիմնականում որովայնի ստորին հատվածների, կոնքի խորոչի, շեքի, ստորին վերջույթների վիրահատությունների ժամանակ։ Դա պատկերացրեք բավականին մեծ, ուրեմն բնագավառ է իր մեջ ներառում, դա ուրոլոգիան է, կոլոպրակտալոգիան, վնասվածքաբանությունը, գինեկոլոգիան, այսինքն բավականին մեծ սպեկտր ունի և այո, բավականին լայն օգտագործվում է։ Մանկաբարձական պրակտիկայում ինչպես, ինչպես դուք սկզբում նշեցիք, որ ծննդաբերությունների ժամանակ օգտագործվում ցավազրկման համար, այս պրոցեսը հեշտացնելու համար ծննդաբերության և ինչքան գիտեմ, բավականին ճիշտ է, մեր կլինիկայում չի օգտագործվում, նման բաժանմունք չունենալու հետ կապված, սակայն բավականին լայն օգտագործում է և շատ ժամանակ հղիները իրանք են պահանջում, հաշվի առնելով, թե ինչքան է թեթևացնում այդ պահին իրենց վիճակը։ Հակացուցումները նշենք, էպիդուրալ անեսթեզիան հակացուցված է, եթե ներարկման տեղում մենք ունենք բորբոքային, թարախային, բորբոքային որևէ խնդիրներ, եթե հիվանդը հեմոդինամիկ անկայուն վիճակ է, շոկային կամ որևէ շոկի վիճակում է, սեպտիկ, հիպովոլեմիկ, չկարգավորված շոկերի ժամանակ, արյան մակարդելության խնդիրների դեպքում և եթե ամենամեծ հակացուցումը դա հիվանդի չհամաձայնվելն է, այսինքն դա նույնպես մենք հաշվի ենք առնում, եթե հիվանդին նախապատրաստում ենք վիրահատության և ներկայացնում ենք մեթոդը, որը որ մենք պատրաստվում ենք անզգայացնել, ցավազրկել հիվանդին, ապա եթե նա դեմ է այդ մեթոդին, ապա իհարկե մենք չենք կիրառում։ Ինչ բարդություններ կարող է տալ, բարդությունները բավականին քիչ են, ասեմ ձեզ, եթե կատետրի տեղադրման հետ կապված, ասեցի, քանի որ էպիդուրալ տարածությունում կան անոթներ, անոթային ցանց բավականին զարգացած, հնարավոր է այդ անոթների վնասում, ներանոթային անեսթետիկի ներարկում, այսինքն եթե տեղակայումը կատետրի ճիշտ չի, այլ անոթի մեջ է միգրացվել, հնարավոր է անեսթետիկի ներարկում, նու բավականին մեծ քանակություն ենք մենք ներարկում, այդ դեպքում հետևանքներ իհարկե դրանք շատ այո, շատ քիչ հանդիպող բարդություններ են, էպիդուրալ հեմատոմա, որը որ ասենք էլի մակարդելության խնդիրների դեպքում կամ անոթի վնասման դեպքում կարող է հեմատոմա առաջանալ հիմնականում, և
առանձնահատկություններից նույնպես օրգանիզմի կախված, երբեմն էպիդուրալ տարածությունը խտրոցներով է լինում եւ կատետրը մեր հաշվարկած հատվածից կարող է անեսթետիկա չանցնել, մենք ունենանք ոչ բավարար ցավազրկում կամ մոզաիկ ցավազրկում այդ դեպքում, կան այլ մեթոդներ։ Բժշկուհի, իսկ որ դեպքերում են առավել շատ հաճախ օգտվում համակցված անցկայացման մեթոդներից, որ վիրահատությունների դեպքում հիմնականում համակցված անցկայացման մեթոդները մենք օգտագործում ենք որովայնի վիրահատությունների, մեծ խորոչային վիրահատությունների ժամանակ, ասեցի, որոնք որ երկար են տևում, որոնցից հետո որ ցավազրկումը անհրաժեշտություն է լինում եւ երկարատև ցավազրկումը, այդ դեպքում էպիդուրալ անեսթեզիան ուղղակի դառնում է անհրաժեշտություն։ Մեր մոտ, մեր կլինիկայում հաճախակի օգտագործում ենք կոլոպրակտալոգիայում աղիքի հաստաղում ուռուցքների վիրահատությունների ժամանակ, որոնք բավականին երկարատև են եւ երկարատև հետվիրահատական ցավազրկում են պահանջում, ինչպես նաեւ տարբեր վիրահատություններ, որոնք որ ենթաստամոքսային գեղձի ուռուցքի վիրահատությունները, ռեզեկցիաները, որոնք որ նույնպես ընթացքը բավականին երկար է եւ երկար հետ վիրահատական ցավազրկում է պահանջում։ Բժշկուհի, տարածված կարծիք կա, որ ընդհանուր անցկայացումից հետո մարդկանց մոտ հիշողության կորստի հետ կապված խնդիրներ են առաջանում ոչ ամբողջական, այլ առհասարակ ասում են, չէ, որ նարկոզից հետո հիշողությունը այդքան լավ չեղավ, հիշողության հետ կապված խնդիրներ առաջացան, սա ուղղակի ինչ-որ կարծրացած կարծրատիպ է, թե ինչ իրականությանը որևէ կերպ առնչվում է։ Ընդհանուր անցկայացումից հետո կարճատև հիշողության կորուստ իհարկե ոչ թե կարող է լինել, այլ պետք է լինի, սակայն վերջին ժամանակներս անեսթեզիոլոգիան շատ զարգացել է եւ այն դեղորայքը, որը որ ներկայումս մենք օգտագործում ենք նարկոզի համար, անձգայացման համար, արդեն այն չի, ինչ որ մի ասենք մի 10-20 տարի առավել եւս 40 տարի առաջ օգտագործված դեղորայքը, ասեմ, որ ներկայիս դեղորայքը մենք որ օգտագործում ենք անեսթեզիայի համար, բավականին անվտանգ է, հետևանքներ համարյա չի ունենում եւ բավականին կարճատև ազդող դեղորայք են եւ իրանք շատ արագ օրգանիզմից դուրս են գալիս որևէ հետևանք չթողնելով։ Բժշկուհի, օրինակ, եթե վիրահատությունը տևում է մի քանի ժամ, շատ դեպքերում, օրինակ օրթոպեդիայի դեպքում վիրահատություններ կան, որ տևում են 5-6 ժամ, առավել շատ, հա, այս դեպքում միանգամյա անզգայացման եք դիմում, թե վիրահատության ընթացքում հնարավոր է երկրորդ չափաբաժինը տալ։ Իհարկե դա անեսթեզիոլոգն է որոշում, անեսթեզիայի իմաստը դա վիրահատության ընթացքում ցավ չլինելն է, այսինքն անեսթեզիոլոգի դա հենց գործառույթն է, որպեսզի հիվանդը վիրահատության ընթացքում ինչքան էլ որ տևի այդ վիրահատությունը, որպեսզի հիվանդը ցավ չզգա եւ հեմոդինամիկան լինի կայուն, հիվանդի համար բոլոր կոմֆորտ պայմանները ստեղծված լինեն։ Անեսթեզիոլոգը այն մասնագետն է, որը որ վիրահատարանում ամենաերկարն է գտնվում, այսինքն նույնիսկ վիրաբույժից անեսթեզիոլոգը սկսում է իր աշխատանքը հիվանդի հետ, մինչև վիրաբույժի ներկա լինելը, այսինքն մինչև վիրաբույժի աշխատանքը սկսելը եւ վիրաբույժի աշխատանքը ավարտելուց հետո, այսինքն լրիվ համոզված լինելով, որ հիվանդը ինչքան էլ որ արթնացման այդ պրոցեսը տևի, լինի ապահով ձեռքերում, լինի նորմալ ջերմային պայմաններում, ոչ սառեցվի, ոչ առավել տաքացվի եւ
լինի բոլոր կոմֆորտ պայմաններում։ Իսկ բժշկուհի կան հիվանդություններ, պաթոլոգիաներ, որոնց դեպքում ընդհանուր ազգայացումը առհասարակ հակացուցված է։ Դժվար թե, բայց կախված իհարկե իրավիճակից, եթե վիրահատությունը կյանքի ցուցումով է կատարվում, ապա այդ դեպքում պետք է ասել, որ հակացությունները երկրորդ պլան են մղվում։ Եթե պլանային վիրահատություն է, իհարկե այդ դեպքում նժարի վրա դրվում են բոլոր դրական բացասական ցուցումները, հակացությունները եւ նոր միայն գնում են այդ քայլին։ Բժշկուհի, ուզում եմ խոսենք ինտենսիվ թե ակնհայտ է, որ ձեզ մոտ տեղափոխվում են հիվանդները վիրահատությունից հետո եւ այդ նարկոզից դուրս գալու այդ ողջ գործընթացի, այսպես բեռը ձեր ուսերին է, խոսենք առանձնահատկության մասին։ Ասեմ ձեզ, որ մեր ինտենսիվ թերապիա ոչ միայն վիրահատարանից են հիվանդները ընդունվում, ճիշտ է, համարյա բոլոր վիրահատություններից հետո մենք ընդունում ենք հիվաններին, վիճակի կարունացում, լրիվ զարթնացումից հետո նոր տեղափոխում ենք, սակայն նաև ռեանիմացիոն հիվանդներ ենք ընդունում, պոլիտրավմաներ, եթե հիվանդանոցը ընդունում է վերակենդանացման ինտենսիվ թերապիայի բաժանմունքով առնահոսություններ, հետվիրահատական բարդությունները, հետվիրահատական բարդ դեպքերը, բոլորը բուժում անց են կացնում մեր ինտենսիվ թերապիայում։ Աշխատանքը բավականին ծանր է, սակայն թիմային աշխատանքի եւ բոլոր մասնագետների համագործակցված աշխատանքի շնորհիվ մենք կարողանում ենք համարյա բոլոր իրավիճակներից ծանր դուրս գալ։ Բժշկուհի, քանի որ զրույցի սկզբում նշեցի, դուք նաև առողջապահության ազգային ինստիտուտի ռեանիմատոլոգիայի ամբիոնի ասիստենտ եք, կուզենամ խոսենք նաև կադրերի մասին։ Այսօր ռեանիմատոլոգների պակաս ունենք, թե ոչ առհասարակ, եւ պահանջարկ կա, թե ոչ։ Ընդհանրապես, այո, Հայաստանի Հանրապետությունում միշտ էլ եղել է անեսթեզիոլոգ-ռեանիմատոլոգների պահանջը մեծ է եղել, եւ այս պահին էլ իհարկե կա, եթե Երևան քաղաքում ինչ-որ չափով ապահովված են կադրերով, ապա շրջաներում դա մի քիչ բարդ է։ Բոլորս գիտենք, չէ, որ վիրահատարան մտնելիս, հատկապես եթե պլանային վիրահատություն է, ոչ կյանքի ցուցումով, միշտ մի տեսակ վախ է լինում մեջը, որ վայ մտնեմ, բա որ դուրս չգամ, հա։ Այս դեպքում որպես մասնագետ ձեր խորհուրդը։ Ես կուզենայի մի քիչ այս ձեր ասած կոնտեքստը մի քիչ դուրս խորհուրդ տայի բոլորին, հետևել իրենց առողջությանը, եւ մենք գիտենք, որ հիվանդությունը կանխարգելել է ավելի հեշտ է, քան հիվանդությունը բուժելը, եւ խորհուրդս հետևել առողջությանը, դիմել առողջապահության առաջնային օղակներ մի քիչ հաճախ դիմել ցանկացած առողջության հետ խնդիրների դեպքում, հետազոտվել գտնված պրոբլեմները վաղ էտապներում բուժել եւ չհասցնել, նու հայերիս մի քիչ բնորոշա դա, հասցնել դանակը ոսկորին նոր, իսկ հիվանդանոց գալուց նու երևի թե բրիչներից են շատ բան է կախված, ինչպես հիվանդների հետ զրույց անցկացնել, ինչպես այդ լարված իրավիճակը թոթափել, այս իրական վիճակը ներկայացնել, բոլոր ասենք անեսթեզիոլոգները ներկայացնում են անեսթեզիան ինչպես է անցկացվելու, որ մեթոդը նախընտրելի է հիվանդի հետ զրույցն, իր առողջական վիճակի մասին, եւ այսպես հարցերի միջոցով շատ ժամանակ հաջողվում է այնպիսի երկխոսություն ստեղծել, որ
հիվանդը արդեն որոշակի տրամադրվածություն է ունենում դեպի բժիշկը, դեպի հիվանդանոցը, այնպես որ տարբեր բժիշկներ տարբեր ձևով են կարողանում այդ հարցը լուծել։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի հետաքրքիր մասնագիտական եւ բազմաշերտ զրույցի համար։ Ձեզ նաեւ շնորհակալություն։